Մինեապոլիսում Միացյալ Նահանգների ներգաղթային և մաքսային ծառայության աշխատակիցների կողմից իրենց հրամանին չենթարկված ներգաղթյալ կնոջ սպանությունը և նրանց գործողությունների իրավաչափությունը վերջին օրերին Ամերիկայում ամենաքննարկվող թեմաներից են սոցհարթակներից մինչև իրավապաշտպան կառույցներ։ Ողբերգական դեպքը վերջին ամիսներին անօրինական ներգաղթյալների զանգվածային արտաքսումների ու բանտարկությունների ֆոնին տագնապի նոր ալիք բարձրացրեց իմիգրանտների շրջանում։ Թրամփի վարչակազմը հետևողականորեն խստացնում է միգրացիոն կարգավորումները։ Մեկ այլ մտահոգիչ զարգացում երկար սպասել չտվեց։ Մինեսոտայում փոխհատուցում են պահանջում նրանցից, որոնք հովանավորել են ներգաղթյալ բարեկամին կամ ընտանիքի անդամին գրին քարտի դիմելու գործընթացի ժամանակ, եթե հովանավորյալը օգտվել է ամերիկյան պետական օգնության ծրագրերից։ Գրին քարտի դիմելու փաստաթղթերի փաթեթում ներառված ձևաթղթի համաձայն հովանավոր անձը պարտավորվում է հոգալ հովանավորյալի առաջնային կարիքները։ Միացյալ Նահանգների կառավարությունը երբևէ չի օգտագործել այդ փաստաթուղթը և փոխհատուցում չի պահանջել։ Մինեսոտայի նախադեպը սակայն ըստ իրավաբանների ազդակ է զգուշանալու համար։ Միացյալ Նահանգների առողջապահության նախարարությունը նշեց նաև, որ հենց Մինեսոտա նահանգից սկսած նրանք այն հովանավորներին, ովքեր հովանավորել են իմիգրանտների եւ այդ իմիգրանտները ստացել են պետական օգնություն, օրինակի համար մեդիկալ, առողջապահական ինչ-որ ծրագրեր, որոնք գումարային առումով բավականին 100,000, 200,000 ոնց որ թվերի են հասնում, այդ անձինք կարող են ստանալ ծանուցումներ եւ պետությունը, այսպես ասած, գումարը հետ է պահանջելու տվյալ հովանավորներից։ Դեռ Կալիֆոռնիայում նմանատիպ օրինակը չունենք, բայց քանի որ դա սկսել է Մինեսոտայից, արդեն որոշակի մարդիկ ստացել են։ Փաստաբանը գրին քարտ ունեցողներին, որոնք արդեն կարող են դիմել քաղաքացիության, խորհուրդ է տալիս չուշացնել, քանի որ քաղաքացի դառնալուց հետո հովանավորին կազատեն այդ պարտավորությունից։ Իսկ նրանց, որոնց ներգաղթային գործերը դեռևս անորոշ են, խորհուրդ է տրվում զգուշանալ սոցիալապահովության ծրագրերից օգտվելիս։ Փաստաբանի խոսքով այս նորությունը Մեքսիկայով Միացյալ Նահանգներ եկածներին չի վերաբերում։ Բայց ընդհանուր առմամբ ամերիկյան պետական օգնության ծրագրերից օգտվողների համար հնարավոր են խնդիրներ, հաշվի առնելով Դոնալդ Թրամփի վերջերս հրապարակած աղյուսակը, ըստ որի ծագումով Հայաստանից ներգաղթյալների 60,3% օգտվում է ամերիկյան սոցիալապահովության ծրագրերից։ Դա իհարկե մեր համայնքի համար բավականին շոկային եւ շատ վատ կերպով ընդունվեց, բայց ունենք այնինչ ունենք, եւ եթե այդ օգնությունները, պետական օգնությունները անձը ստանում է ոչ ճիշտ ճանապարհներով, այո, հնարավոր է, որ տվյալ անձինք, ներառյալ հովանավորը, որոշակի խնդիրներ հետագայում ունենա։ Նորից եմ ասում, Կալիֆոռնիայում նման նախադեպ չկա, բայց արդյոք կարող է լինել, այո։ Անհանգստության այս ալիքը հաջորդեց Ուգանդայի թեմայով լուրերին, որը սկսվել էր դեկտեմբերին։ Որոշ ներգաղթյալներ, այդ թվում հայ, դատարանից ծանուցում էին ստանում Ուգանդա արտաքսվելու մասին։ Ավելի ուշ հայտարարվեց, որ Ուգանդա կարտաքսվեն միայն Աֆրիկայից անօրինական ներգաղթյալները։ Փաստաբանները հայ ներգաղթյալներին հորդորում են ոչ մի դեպքում չխախտել օրենքը, հնարավորությունները չշարաշահել, որքան էլ ցավոտ լինի բժշկական ապահովագրությունից կամ այլ օգնությունից հրաժարվելը, հետագայում ավելի մեծ խնդիրներից խուսափելու որոշումը այնուամենայնիվ ավելի խոհեմ է։ Հունվարի 14-ին Թրամփի վարչակազմը հանդես եկավ ևս մեկ սահմանափակմամբ։ Միացյալ Նահանգները սառեցնում է ներգաղթային վիզաների տրամադրումը 75 երկրի քաղաքացիների համար, ներառյալ Հայաստանի։ Խոսքն այն ներգաղթային վիզաների մասին է, որոնք տրվում են տվյալ երկրում Միացյալ Նահանգների դեսպանատան միջոցով, օրինակ, ընտանիքի վերամիավորման, գրին քարտ շահելու կամ ամուսնության հիմքով։ Ըստ պետքարտուղարության մեկնաբանության, հենց այս կատեգորիայի ներգաղթյալներն են, որ ամերիկյան ժողովրդից անընդունելի չափի սոցիալապահովություն են ստանում։ Կասեցումը չի վերաբերում ոչ ներգաղթային արտոնագրերին, տուրիստական, աշխատանքային եւ ուսանողական վիզաներին։ Որոշումը ուժի մեջ կմտնի հունվարի 21-ին դեռևս չհստակեցված ժամկետով։ Լիլիթ Սեթրակյան, Գարեգին Վարդանյան, լուրեր, Միացյալ Նահանգներ։